Բարի լույս սիրելիներս, արդեն լույսը բացվել է, արթնացել ենք, արդեն ժամը 9:30 է, պատրաստվում ենք գնալ նախաճաշի, քանի որ նախաճաշը սկսվում է 9-ից մինչև 11-ը։ Երեխաները շտապում են, մամա արագացրա, քանի որ կուշանանք։ Դե ինչ, արդեն պատրաստվել ենք, մնացեք ինձ հետ, այսօր սպասվում է շատ հետաքրքիր, շատ հաճելի վլոգ, շատ սիրուն։ Այնպես որ մնացեք ինձ հետ, եթե նոր եք իմ ալիքում, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի դուք հենց առաջինը տեսնեք իմ վլոգը։ Դե ինչ, գնացինք։ Ketchupa. Նստացեք, տղաներ։ Արդեն որոշել եմ նայից։ Առաջինը գնում ենք պարապելու, երկրորդը գնում ենք խաղալու, երրորդը գնում ենք բասեն սկենք, չորրորդը գնում ենք կինոզալ։ Կինոզալ։ Արդեն նախաճաշեցինք, վերջացրեցինք, հիմա որոշեցինք իջնենք ցած մի փոքր զբոսնենք, քանի որ շատ լավ եղանակ է, շատ տրամադրող, մի փոքր զբոսնենք, այնուհետև նոր կգնանք Ճոպանուղի, քանի որ մի փոքր սառն է, ցանկանում եմ, որ օրը բացվի, որպեսզի երեխաները չմրսեն։ Գնացին խաղասրահ, քանի որ այնտեղ իրենց համար շատ հաճելի է խաղասրահում, Հայկն ու Էրիկն ասում են կարելի է ամբողջ օրը անցկացնել խաղասրահում։ Դե ինչ գնամ միանամ իրենց։ Տեղին ճուտիկները։ Այսօր դարձել են ասում Հայկ ասում մամա դարձել ենք տեղին ճուտիկ, բոլորս տեղին ենք հագել։ Կրկին խաղասրահ, ով կա, ոչ ոք, իրենք չէ նա, են կողմում։ Մրցաշարը սկսվեց, տենանք ով է հաղթում։ Հայկը սեղանի թենիս չի խաղում, ֆուտբոլ է խաղում։ Հայկ ջան, չես կարողանում։ Էրիկը ավելի լավ է խաղում։ Հա էր։ Ինչ կերար էր։ Ես կերա պանիր, երշիկ ու մայոնեզ ու սոսիսկա ու յոգուրտ։ Հա? Եկա յոգուրտ։ Կուլումնիկով բանան, ելակ ու բանան։ Կուլումնիկ։ Ընդունարանի մոտ տոմսերը ծախում են, արի։ Էդ ինչ է, խոկեի տոմս ես արնիր սեղան։ Ես կխաղամ, մի հատ քո հետ, մի հատ պապայի հետ։ Որտև ամենալավ խաղթող է։ Ատե, երկու տոմս վերցրու։ Էդի երկու խաղի է։ Երկու։ Հա, երկու։ Հա, գնացինք։ Արի, այս կողմից, Հայկ։ Հələ, տեսնեմ տոմսը, ցույց տուր։ Երկու խաղի։ Մի հատ ես ու պապան ենք խաղում։ Ոնց ոչ։
մի հատ պապան ընդեր մամայի։ Du kennst Georg Pezzi. Abri are, abri. Goal! Goal! Mail abri icon. Goal! आज किस करवा तू? इनकी ना यार. Gol bata. Are me aate dukh abhi. Հայկը կրեց։ Երեք երիկին էլի 7-2 կրեց։ Լավ, հիմի պապանու ով են խաղում։ Պապա երիկ մենի մատը։ Հայ գնա։ Հայ կանի մի հատ։ Հələ սպասի տենան խփելու, յոն։ Դավայ, հայ, դավայ։ Հայ կրի պապային։ Էրիկի մռութը։ Ձերի ծառել են, հələ էրիկի մռութները։ Հայ, դուր թողերով խաղա, այրոն լավ է խաղա։ Դու մի հատ խաղացել ես, վսյո։ Դավայ, ես։ Չէ, տոմսը կպրծնի, թո մի հատ էլ երեխեն խաղա։ Էրջանպահի, որ։ Հա, թևերը կարճ է, երիկի։ Մալադես, տեսար, երիկը ոնց կրեց։
Ապրես է։ Մաման քո կողմից է Էրիկ, դավայ։ Էրիկը մեկը։ Հետո լավ է ձեռը բացվա։ Ողջիկ, դուր։ Ասում եմ թող կանգնի էդի։ Ապրի Էրան։ Արի խաղա Էրիկի հետ։ Մալադեց Էրիկ։ Խաղա։ Բրցեք ժամանակը չլրանա։ Վերջ։ Ով կրեց։ Էրոն կրեց։ Մալադեց։ Դրսում մի փոքր զբոսնելուց հետո որոշեցինք, որ ճոպանուղի գանք, քանի որ հյուրանոցի ավտոմեքենան հենց ինքը փոխադրում է, տանում է դեպի ճոպանուղի, որոշեցինք, որ մեր մեքենայով չգանք, իրենց հետ միանգամից գանք ճոպանուղի, այսպես ասած համապատրաստից չենք պլանավորել, որ այս ժամին պետք է գանք, բայց դե ինչ արած, արդեն եկանք, բարձրացանք ճոպանուղին, հիմա մոտենանք տոմսարկղին, որպեսզի տոմսերը գնենք եւ արդեն նստենք ճոպանուղի։ Երեխեքին էլ է հասնում փոքրերին։ Մինչև 90 սանտիմետր բոյ ունեցող երեխեքին անվճար է։ Հա, քանի որ հարցրեցինք, թե երեխաներին տոմս հասնում է, թե չէ, ինչ որ հասակի տարբերություն կա, եթե հասակը այդքան չէ, նշանակում է իրեն տոմս չի հասնում։ Հիմա քանի որ Հայկը 10 տարեկան է, իրան միանշանակ հասնում է, Էրիկին պետք է չափենք, տեսնենք, հետներս էլի մարդ կա հյուրանոցից, իրենց երեխաներն էլ են փոքրիկ, տեսնենք հասնում են իրենց տոմս, թե չէ, նոր վերցնենք։ Ահա, քանի որ բոլորին հասնում է, տոմսերը վերցնենք եւ նոր գնանք արդեն ճուտիկները պապայի հետևից շարվեշարան գնում են։ Գնացինք։ Հիմա ով ում հետ է նստելու։ Էրիկը թո պապային հետ նստի, Հայկի իմ հետ, որ ես կարողանամ նկարեմ։ Հոջակնոց վերցրին, կոշկերներս։ Չպլանավորած արագ։ Մինչև երկուսը պետք է մնանք, մինչև ավտոն գա։ Հայ չարցինում եմ։ Արդեն շատ կլի։ Լավներ։ Հա, այսինքն այդ բանի տակից պետք է հասակը հերիքի անցնի, հա, որ կարողանա անվճարը։ Ահա։ Չէ, մենք 4 հատանոցը կնստենք, որ բոլորով միտեղ նստենք։ Ահա։ Տղաներ, բոլորս իրար հետ ենք նստելու, պապայի հետ։ Գնացինք։ Ուй, լավն է, չէ, Հայկ։ Լավն է, չէ։ Մի վախեցի, դու բռնվել ես, նստած ես, չվախենաս։ Ես քո հետ եմ։ Լմար չկա առավոտից։ Անցած տարի 2 տեղանոցն ենք նստել, այս տարի 4 տեղանոցը շատ լավ է։ Այսի լուքս է։ Սկզբից վախենում էի, հիմա չեմ վախենում։ Տաթևի ճոպանուղին մաման որ նստի շաքարը Իրես ինչքան բարձր է, Այգո։ Բա։ Այնի ավելի լավ է չնստես։ Էնի որ նստար վերջ պրծավ։ Այնի նու շուշիցով պապան նստել է, ես չէ։ Վայ հորը, պապա։ 320 մետր բարձրության վրա է դա։ Ինչ արժեր տոմսը։ 2000 դրամ։ 2000 դրամ բոլորը, երեխեքն էլ, հա, կապ չունի։ Ասում եմ, եթե 90 սանտիմետրից ցածր է, բարես չհանես։ Հիմա դեպի ցածմանց նկարեմ մի հատ։ Ասանք տղա։ Այսենց թող ամբողջը երևա, որպեսզի իմ լավ հետևորդները տեսնեն։ Հոյակապ չտեսնված ժամանակ ենք անցկացնում, Հայկի համար սա նորություն է, քանի որ առաջին անգամ է նստում ճոպանուղի, 2 անգամ նստել ենք, բայց Հայկը մեր հետ չի եղել, Էրիկն է եղել, Էրիկն էլ փոքր։ Լավ է։ Այո, լավ է։ Այո, չնայած անցած տարի էլ նստել, բայց հիմա էլի վախում է, չէ՞։ Բայց մի վախ, վախեցի։
Շատ հաճելի է։ Ձերս բռնի Քանի որ ինձ սիրունա, nice։ Այս տեսանյութի ներքևում գրեք այս տարի ով որտեղ է հանգստացել, տեսնենք մենք ուր են։ Հայաստանի պայման, այո, առաջարկեք հետաքրքիր տեղեր, տեսնենք ուր կարելի է գնալ, որպեսզի ավելի հետաքրքիր լինի, քանի որ մեր Անպայման ձեր խորհուրդները կլսենք։ Մեր տոմսերը արդեն ամրագրած էր Ծաղկաձորում, դրա համար մենք եկանք Ծաղկաձոր, քանի որ ասացի 5 օրյա հանգիստ ենք վերցրել, բայց դեռ չգիտենք, հնարավոր է 2 օր էլ ավելացնենք եւ 7 օր մնանք, 1 շաբաթ վայելենք մեր հանգիստը։ Արդեն 1 ամսից ավել է, ինչ ես իմ խոհանոցային ալիքում ոչինչ չեմ տեղադրում, հուսով եմ իմ հետևորդները ինձ կներեն, քանի որ գիտեիք բերքահավաքել ժամանակս չէր ներում, բերքահավաքից հետո էլ եկել ենք հանգստանալու։ Այս ամբողջը կվերջացնեմ եւ ձեզ կմիանամ արդեն խոհանոցում։ Հուսով եմ ձեզ հետաքրքիր է նմանատիպ վլոգները, քանի որ շատ էին գրում հատկապես դրսի ապրող իմ հետևորդները, որ ես ներկայացնեմ մեր Հայաստանի գեղեցիկ վայրերը, եկեղեցիները, գեղեցիկ հանգստյան գոտիները, սիրով ուր գնանք, խոստանում եմ սիրով նկարահանեմ եւ ձեզ համար ցույց տամ։ Հատուկ իմ դրսի ապրող հետևորդներին խորհուրդ եմ տալիս գան հայրենիք եւ վայելեն հայրենիքի գեղեցկությունը։ Հայ, լավ է։ Արդեն հեսա պետքա իջնենք։ Իջնում ենք, չէ՞, դեպի են կողմ։ Դեռ չենք հասել։ Նայ, տարբեր երկրից եթե մարդիկ կան ստեղ ու նստեն ճոպանուղին։ Գալիս են։ Ամենալավ երկը, ամենալավ բնությունը Հայաստանում է։ Հայաստանում իհարկե, Հայաստանում ամեն ինչն է լավ։ Հատկապես դրսի ապրողները կամ օտարազգի տուրիստները հանգստանալու իրանց համար շատ հետաքրքիր է, հատկապես առաջինը մեր խոհանոցը։ Ես զգում եմ, թե իրենք ինչպես են օգտվում խոհանոցից, իրանց համար շատ համեղ է անգամ։ Բազեն։ Չեմ տեսնում ինչ եմ նկարում, վախենում եմ հեռախոսս չընկնի։ Իրենց համար հետաքրքիր է մեր ամեն մի մանրունքը մեր խոհանոցից, մեր համեղ բաղադրած տոմսերը, մեր պահածոները։ Մենք եկել ենք այստեղ, ես հետևում եմ, թե ինչ հաճույքով են օգտվում խոհանոցից, հատկապես պահածոներից, Հայաստանի բերք ու բարիքից, բանջարեղենից, իրենց համար դա ամենահամեղն է։ Իսկ մենք, քանի որ մշտական օգտվում ենք, մեզ համար դա սովորական երևույթ է, մենք սնվում ենք ինչպես տանը, իսկ իրենց համար դա մեծ հաճույք է։ Հայկ։ Խոսքեր չկան։ Չենք նախատեսել, որ այս ժամին պետք է գայինք ճոպանուղի։ Պապան բոլոր պլանները խառնեց իրար։ Ոչինչ, քանի որ ժամի 2-ին արդեն շատ շոկ կլինի, նստել չի լինի, լավ եղանակը տաք է, արևոտ է, պայծառ։ Հիմա կնստենք, կգնանք, հետո նոր արդեն կմարզվենք։ Սպորտալիճը արդեն բացել էին, մենք գնացինք նայեցինք, հա, սպորտալիճը բաց էր, դեռ մարդ չկար, լողավազանն էլ է բաց, այնպես որ մի ժամ այստեղ կա հանգստանանք։ Հեսա գնում ենք Ֆրանցիսկոմ։ Հիմա գնում ենք, իջնում ենք, այնտեղ սիրուն բնություն է, կարանք ման գանք։ Ես էլ ասեցի դե դահուկները դրած։ Ծաղկաձորը հիմնական համձմռանն է շատ լավ, որտեղ սպորտային բաները շատ է, տուրիստները գալիս են այդ սպորտային դահուկների ամեն ինչի համար ջան։ Ծիտիկներ են, ինչ են, թռչուններ են։ Ահա, արդեն քանի որ պետք է իջնենք, հիմա տեսախցիկը կանջատեն, որպեսզի թեթև վայրեջ կատարենք։ Իսկ այն մյուսը ինչն է, այն մյուս ճոպանուղին դեպի ուր է բարձրանում։ Հա, դահուկներով այն կողմից իջնում են։ Դա էլ այդպես։ Հա, ինչ անես։ Տապչկեքդ փոխես էր։ Հա, մյուս կողմով հետ են գնալու, հեն այն կողմը ձիեր կա։ Ձիուկները, հա, էր։ Կամաց։ Հակար էր։ Օգնեմ։ Ջուրդ վերցրու, գնացինք տեսնենք ձիուկներին։ Գալիս ենք այդ նույն տեղով նստում ենք հակառակ կողմը, արդեն իջնում ենք։
Հաչա տակալի հայկայացնող բակավը շոկոլադի հոտ գա։ Բճիշտ ասում։ Կենթանի աշխանն ուզում ես մաքուր պահի մեկը։ Արևի։ Չէ, ուղղակի ուզում ենք նայենք, երեխեքը նայեն։ Հա, ախպեր։ Իսկ կարանք նստենք նկարվենք։ Ցիցած մի անգամից կիմանաս նկարվելը որնա։ Եթե չվախենաս կարաս նկարվես, հայ։ Ես չեմ լոկում։ Կնստես։ Իսկ կարանք նկարվենք։ Հա, վրան չենք կարանս։ Լավ, ուրեմն պեչ։ Կարաք ստե կանգնեք ուղակի կողքը նկարեմ ես ձեզ։ Ոչ մի բան չվերցրել։ Հա? Գլխարկները սկի համար էլ չենք անել։ Ну ես չպատկերացրի, որ արագ կգանք։ Ասի կհելնենք գլխարկ ակնոտ կվերցնենք, նոր կգանք։ Վաղը կգնանք բոլի Այս ի՞նչ է։ եւ կգնանք ուր։ Աստղերը, Աղան ունեն այն մարդկանց բանք։ աստղեր։ Չեմպիոնների անուններն է, նայ։ Սուսերամարտի չեմպիոն, Երջանիկ Ավետիսյան, աշխարհի չեմպիոն, հրաձգություն։ Հա, չեմպիոնների աստղերն է։ Ով որ թվին սիրուն է։ Շատ։ Շատ սիրուն է։ Հե, չես կարում ոտ։ Ահա, հեսա կնկարեմ, սպասեք։ Դուր։ Իմ բաղբաղակը։ Դե բերեք այդտեղ նստենք ուտենք։ Հա? Քանի որ շոկ է, ցանկացան մի հատ էլ բաղբաղակ ուտենք։ Հիմա։ Տղաներ, շոկ է, օй։ Հա։ Էրուշկո։ Սիրտդ բաղբաղակ էր ուզում, այդքանի թուղթ ունի քո բաղբաղակը։ Չեմ իմանում։ Երկու։ Երկու թուղ։ Սիրուն կերեք հանկարծ չթափեք ձեր շորերին։ Ինձ ֆանտա բեր, ֆանտա։ Էներ բնական սոկ։ Քեզ էլ բնական սոկ։ Դա։ Nothing, всё։ Ուղևորվում ենք դեպի ցած։ Իջնելուց Նայ։ ամենակայֆն է։ Շատ սիրուն։ Իջնելուց չէ շատ սիրուն է։ Ամբողջ տեսարանը երևում է, էլի։ Հեսա մի քիչ որ գնանք։ Ինչ սիրուն բնություն։ Բա ծաղիկները գետնի ինձ սիրուն է։ Պակրնի մեր 2 օր հետո էլ գանք։ Սետենս։ Հայկ, հայկ։ Ոսեն մեզ ասում որ շոկ Սենցարա, կնի։ սենցարա։ Ոնց։ Էրո։ Մարդ։ Կիլոս։ Լա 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 լա։ Լավ է, չէ՞ վերևը, հայկ։ Նստեցինք երեխա պաղպաղակ կերան, սուրճ խմեցինք, մի փոքր հանգստացանք, այժմ իջնում ենք։ Ջիմի։ Աճա, աճա։ Շատ սիրուն է, չգիտեմ, բայց ոնց է մութ է ցույց տալի։ Այս աղցիկը ստեց, հա։ Սյանն առաջ։
ճոպանուղուց արդեն իջանք, քանի որ սպասում ենք մեքենային, մեր մեքենայով չենք եկել, հյուրանոցի մեքենայով ենք եկել, ժամի 2-ին նոր մեքենան տեղում կլինի, մի փոքր կզբոսնենք, երեխաները կխաղան, այնուհետև նոր կգնանք, շատ լավ ժամանակ ենք անցկացնում, շատ գեղեցիկ բնություն, տղաները գնացին այնտեղ հովին նստեցին, այս կողմում կա սյուվենիրների խանութ, ցանկանում եմ տեսնել ինչ կա, կարել։ Мы выберем типа брелочка вот этого, брелочка сердечком и флагом Армении. Может, эту папе барабан купить? Нет, Ариш. Нет. Вот этот можно половина Армении. Вот смотри, типа земли и там флаг Армении. Можно. Հարնիսներն էլ են շատ լավը։ Можно кружку? Он не машина? Давайте 5. Нет, Ариш. Զանգակները։ На холодильник возьмем что-то? Мама, а можно мне я себе что-то выберу? Покажи, что я скажу. Я хочу себе вот кисейки положить. Ну, пожалуйста. Я просто такой 1000. Я просто кофе, свинячек возьмем на тетя, ладно? Да нет, сумка Мам, я не хочу. Вот так, все, вот устаем. Я сама возьму, давай, встаем. Вот так, все, молодцы. Софа. Меня. Մեր հայկական տարազով ջան, հայկական տարա, կան, հես են թևնոցները հայկական տարազով, ես հայ եմ, Հայաստան, զանգակները սիրուն են, չէ հայկ, զանգակները, գլխարկներ են այ, Даже Երևանի կարտեր։ նայ, Մամ, Երևանի կարտեր կան։ Կան մի հատ ձյարը։ մագնիսները շատ սիրուն է, չէ հայկ, են կողմը մագնիսներ էլ կա բանի, նայ, դուդուկները, հայկական գրիչները, նայ, Նայ, կալոդյաներ կան դաժե հայկական։ Ինձ էսի դուր եկավ։ իսկ ինձ բոլորը դուր եկավ հայկ, Կլի ինձ մի հատ վերցնեմ։ ինչ հայկ, թևնոց, Այս սև Հայաստանը վրեն ու ես քեզ սիրում եմ ոնց։ ես քեզ սիրում եմ Հայաստան, Հա, ոնց որ տենց ինչ-որ բան է։ Պազլ էլ կա հայկական։ Բաժակները հայկական։ Սինկեր հրայդի համար է սա։ Ես ունեմ մեծատար հայով լինում։ դուն ես այդ տարերից վերցրել ենք, որտեղից վերցրեցին, կոշականից հայկ, Չէ, սրանք սա բրիլոկներ են։ Ես ուզում եմ Давайте тете Оле возьмем вот этот флаг. Միան մնա։ ուրախացել է հայկը, իրա թևնոցները ընտրել է, պետք է վերցնեն, ամեն մեկին մի թևնոց, երկու հատ ես հայ եմ, շատ սիրուն է, դուր, հա, էտի բանա, ցենց թևնոց, հլը դիր, երկաղա դու ուրիշ բան ուզեիր, Մի քիչ փոքր չի, բայց հա, չէ, բանա, փոքրանում էլ է հայկ, որ չընգնի, սենց կարա սխմես, հենա երիկինը, հա, հա, լավնա, դուրդ եկա, բայ, ես հայ եմ, էր հլը տեսնեմ քոնը, սիրունա հայ էր, հեսա ես հայ եմ։ ես հայ եմ, եմ հայ եմ, Արմենիա։ Արմենիա, լավ, որ ուզում եք էտի թողեր լինի, Ցավցու։ Չի դրանց ուզում եմ բան անեմ։
Էրիկի դեմքը հոգնել է արդեն սպասելով մեքենային, Հայկ։ Ուզում են գնան հյուրանոց, են էլ մեքենան դեռ չի ժամանել։ Փոշմանեցինք, որ մեր մեքենայով չեկանք։ Հյուրանոցի մեքենան բերում է եւ 2 ժամից ավել թողնում է ճոպանուղու մոտ, այդքան զբաղվելու բան էլ չկա, մի հատ ճոպանուղի նստեցինք, ելանք վերևի չանք, արդեն հոգնեցի, պաղպաղակ կերան, սրճեցինք, իրենց թևնոցները գնեցին եւ հոգնեցին։ 10 րոպե, հələ Հայկ, Արմենիա, ես հայ եմ, թարս ես պահե ուղակի, այսինքն պետք է պահես ձեռքդ, որ կամերան սիրուն ֆիքսի, ես հայ եմ, հələ, Արմենիա մայա։ Հա, արդեն հոգնել են 10 րոպե, երեխեք, 10 րոպեից մեքենան կհասնի արդեն 10 րոպեից կշարժվենք Էրիկի դժգո դեմքը ինքը ուզում է շուտ հասնի հյուրանոց, որ գնա լողանալու լողանա, մարզասրա գնա մտեք վերջապես մեքենան եկավ, նստեք Շարժ Առավոտը հելանք, ոնց նստված կաֆել ենք Բեր տեսնենք ինչ կա, մի հատ վերցրու Չէ, մի իջեք, Հայկ չիջնեք Սպասեք տեսնենք կա թևի Ինչ արժեն դրանք 1500 Դե մի հատ վերցրու Հա Սենց վերցնենք Չգիտեմ, կամ այտենց վերցրու կամ թևի, որն է ավելի լավ, որ համ Էրիկին լինի, համ Հայկին լինի։ Ես թևին եմ Դա լավ էլ խանութ է, ամեն ինչ կա։ Տեսականին։ Սրոնք ինչ է։ Օկնոցները։ Սպորտային բան է Սպորտային։ Հեսա, թևի էլ կա, կլոր էլ կա։ Երկուսն էլ նույն գինն է, 1500 դրամ։ Ես ակնոց իրանց վերցրել եմ։ Չգիտեմ, որն է ավելի լավը։ Այ շատ շոկ է, մինչև մտանք խանութ գնումներ կատարեցինք։ Հոգնեցինք, շոկ էր, մի փոքր գնումներ արեցինք խանութից, վերադարձան։ Ժամը քանիսին է բաները։ 10-ին։ Հա, ստե ժամերն է տալիս, առավոտյան նախաճաշ է 9-ից 11-ը, ռեստորանը պատվերի համար, լողավազան, մարզասրահ, սեղանի թենիս, կինոդալիճ և մանկական սենյակ, բոլորը այն, 10-ից 10-ը։ Վերջ, հիմա մի հատ սուրճ տնեմ, Հայկ։ Հայր։ Այո։ Շատ շոկ եմ, մենք նրան ասում ենք կատարի և չեկավ է։ Նայում ենք, որ եկավ։ Նայում ենք, որ եկավ։ Հոգնել էր Էրիկը։ Հիմա եկանք մի փոքր կհանգստանանք և կգնանք արդեն բան է կարել։ որպեսզի լողանան Որտեղ մտել ենք ու թվում ենք։ և իհարկե մեր կեռասը, տեսեք, մեր կեռասն ուրիշ է, դե ձեզ բարի ախորժակ երեխաներ, շատ սիրուն է,
Մամ, միան երշիկով Այժմ հանգստի ժամ է, մի փոքր միջանցքում շատ հով է, նստել եմ եւ որոշեցի ձեզ հետ կիսվել, ինչպես անցավ այսօր իմ օրը, շատ հետաքրքիր անցավ, հուսով եմ ձեզ համար հաճելի կլինի, հաճելի տեսանյութ ստացվեց, ինչ որ բան եթե այնպես չստացվեց, խնդրում եմ ինձ ներող եղեք, քանի որ շատ արագ եմ նկարում, արագ, այստեղ շատ գեղեցիկ է, շատ հարմարավետ է, ուղղակի չեմ կարող բոլոր գեղեցկությունը ցույց տալ, քանի որ 5 օր այստեղ ենք, ես ընթացքում քիչ-քիչ կնկարանեմ եւ ձեզ ցույց կտամ։ Այսօր երբ գնացել էինք Ճոպանողի, ճիշտն ասած այստեղ եղանակը այնպես է, որ 35 աստիճան է, բայց արևը ահավոր վառում է։ Մեզ մոտ 40-ից 41 աստիճան է, բայց այդքան ճիշտ է, մեզ մոտ շոկ է, բայց արևը այդպես չի այրում, ամբողջ դեմքս այրվել է, ամբողջ մեջքս այրվել է, չի պատկերացնում, որ քիչ ջերմաստիճանը կարող է այդպես այրել, քանի որ այստեղ բարձրադիր է, ամբողջ ցերեկվա ժամին պետք է դուրս չգալ կամ այնպիսի շոր հագնել, որպեսզի չայրվեք։ Շատ հարմարավետ է, ասեմ, որ փաթեթը ձեռք էինք բերել, փաթեթը իմ եւ ամուսնուս համար է, մինչեւ 6 տարեկան երեխաները անվճար են, իսկ 6-ից բարձր երեխաները օրավճարը 10,000 դրամ է։ 2 անգամյա սնունդով ապահովում են նախաճաշ եւ ընթրիք։ Դրա մեջ մտնում է նաեւ լողավազանը, խաղասրահը, իհարկե խաղասրահում կան խաղեր, որ գումարային են, պետք է դրանք մուծեք, նոր խաղաք, վաղը չգիտեմ, վաղը կամ մյուս օրը որոշել են գնանք բոլինգ խաղալու, դա էլ է վճարովի, երբ գնանք կասեմ, գնացինք Ճոպանողի, Ճոպանողին նույնպես վճարը 2000 դրամ է, այնտեղ երեխաներին երկուսին էլ վճարեցինք թե Հայկին, թե Էրիկին, բոլորին տոմսեր է հասնում։ Դե ինչ, այսօրվա վլոգն էլ այսքանն էր, եթե ձեզ դուր եկավ չմոռանաք բաժանորդագրվել եւ սեղմել զանգակի կոճակը, գրեք դուք որտեղ եք հանգստացել, ինչպես է անցել ձեր հանգիստը, քանի որ ինձ համար շատ հետաքրքիր է։ Այսօր այսքանը, ցտեսություն, կհանդիպենք վաղը։